Ապրիլի 21-ի լույս 22-ի գիշերը հայ-ադրբեջանական պետական սահմանագոտու հյուսիս արևելյան հատվածում գրանցվել է հրադադարի խախտման 27 միջադեպ։ Ադրբեջանական կողմը տարբեր դրամաչափի հրաձգային և դիպուկահար զինատեսակներից հիմնականում անկանոն բնույթի կրակահարթեր է արձակել հայ դիրքապահների ուղությամբ։ Բացի հրաձգային զինատեսակներից կիրառվել են նաև 60 մմ-անոց, 82 մմ-անոց, ականանետներ և հան 17 տիպի նռնականետ։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի առաջապահ ստորաբաժանումները ցուցաբերելով զսպվածություն պատասխան գործողությունների են դիմել միայն խիստ անհրաժեշտության դեպքում և վստահորեն վերահսկում են սահմանային իրավիճակը։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակից ստացված օպերատիվ տեղեկատվության համաձայն ապրիլի 21-ի լույս 22-ի գիշերը ադրբեջանա-Ղարաբաղյան զինված դիմակայության գոտում օպերատիվ իրադրությունը մնացել է անփոփոխ։ Առաջնային գծի ողջ երկայնքով տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից հակառակորդը գրակի դադարեցման պայմանավորվածությունը խախտել է շուրջ 70 անգամ։ Բացի հրաձգային զինատեսակներից ադրբեջանական զինուժը հարավարևելյան ուղությամբ կիրառել է RPG-7 տիպի նռնականետ, իսկ հյուսիսարևելյան ուղությամբ ZU-23-2 տիպի զենիթային համակարգ։ Պաշտպանության բանակի առաջապահ ստորաբաժանումները տիրապետում են օպերատիվ մարտավարական իրադրությանը և շարունակում վստահորեն իրականացնել մարտական հերթապահություն։